Pero Vulcanus, non daría eso non è spasso. Ապրիլի 15-ին ժամը 7-ին կինո ERT-ն դահլիճում, երկու մասից բաղկացած գեղարվեստական ֆիլմ «Բանալի», սցենարի հեղինակ և բեմադրող ռեժիսոր Ռուբեն Քոչար, սիրված ու սպասված դերասանական կազմ Կարեն Ջանիբեկյան, Ազատ Գասպարյան, Վասիլ Սարգսյան և ուրիշներ. «Բանալի» դրամատիկ և առեղծվածային զարգացումներով հայկական կինո, ապրիլի 15-ին ERT-ն դահլիճում.